Բայցը կհարգելի հrustaditog եթերում ռևոլյուցիան է։ Անցած շփատ քաղաքական կյանքը հագեցած էր բուռն իրադարձություններով։ Մարտի 1-ին հայազգային կոնգրեսի հանրահավաքում հակառակնորդ Լևոն Տեր-Պետրոսյանի ելույթին հաջորդած արձակումները ընդիմադիր քաղաքական դաշտում այս օրերին տեղի ունեցավ Բարգավաճ Հայաստան քուսակցության համագումարը։ Բարգավաճ Հայաստան քուսակցության Արաժնորթ նախկին արդեն արժնորթ Գագիկ Ծառուկյանը հայտարարել է ակտիվ քաղաքականությունից իր հեռանալու մասին։ Ինչ է կատարվում ներքաղաքական կյանքում, ինչպեսի զարգացումները կարող են հանգեցնել վերջին օրերին տեղի ունեցած իրադարձությունները։ Մեր տաղավարում այսօր կզրուցենք հայոց համազգային շարժում կուսակցության վարչության նախագահ Արարատ Զուրաբյանի հետ։

Զուրաբյան ծնվել է 1963 թվականի օգոստոսի 9-ին Երևանում։ 1986 թվականին ավարտել է Երևանի Գյուղատնտեսական ինստիտուտի տնտեսագիտական ֆակուլտետը։ 1986 թվականին աշխատել է Հայաստանի Հանրապետության Viçpetcom-ում որպես տնտեսագետ։ 1992-ից 94 թվականներին աշխատել է ԱՄՆ-իում Ping.org-ում։ 1988 թվականից ակտիվորեն մասնակցել է Ղարաբաղյան շարժմանը։ Սպանդարյանի շրջանի երկրապահ Ջոկատիի հիմնադրի ներիցը 1994 թվականին նշանակվել է Հայաստանի Հանրապետության ներքին զորքերի հրամանատարի տեղակալ 1995-ից 96 թվականներին եղել է Հայաստանի Հանրապետության մամուլի տարածման գործակալության տնորենը երկու անգամ անդմիջ ընդրվել է Երևանի կենտրոն համայնքի թաղապետ եւ 1996-ից մինչ 2002 թվականներին զբաղեցրել է այդ պաշտոնը 2002-ից 10 թվականներին եղել է հայոց համազգային շարժում՝ Կուսակցության նախագահը։ 2013 թվականին իր համախոհների հետ վերակազմավորել է ՀՀՇ Կուսակցությունը եւ հանդիսանում է նշված Կուսակցության վարչության նախագահը։ Տարիեկո պարոն Զորաբյան, շնորհակալ եմ Ձեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Զորաբյան, վերջին իրադարձություններին եմ ուզում անդրադառնանք ինչպես է գնահատում դրանք հատկապես հաշվի առնելով Բարգավաճ Հայաստանի շուրջ ներսում տեղի ունեցող իրադարձությունները եւ Գագիկ Ծառուկյանի ակտիվ քաղաքականությունից հեռանալու մասին որոշումը ցավոք սրտի տեղի ունեցավ այն ինչ որ կանխատեսելի էր քաղաքական ուժը որը աստորեն իր բնույթով ապակաղաքական էր այսինքն այնտեղ բազմաթիվ էին մարտիկ, որոնք խաղակականության հետ առանջացում որպես այդտիսին չէին ունեցել երբևէ։ Ուրեմն այս ուժը չեր կարող ունենալ երկար կյանք եւ կարծում եմ տեղի ունեցավ այն, ինչ որ պետք է տեղի ունենար։ Անդորում սա ես գնահատում եմ որպես նորմալ զարգացում եւ չեմ տեսնում որեւէ արտառոց բան։ Կյանքը շարունակվում է։ և, չի կարող մի ինչ որ քաղաքական ուժ ենվելով փողի ինչ որ մոտավորապես իշխանական լցակների մասնակի իշխանական լցակների եւ այլնի վրա ասենք գնալ եւ քաղաքականություն թելադրել այսօր Հայաստանում դա այսօրվա Հայաստանում գոնե անհնարին է եւ կարծում եմ նաեւ այստեղ շատ մեծ մեղքի բաժին ունեն այն հասն քաղաքական 아이դեալերը, որոնք որ կարծում էին, որ հնարավոր է Հայաստանում ինչ-որ բան փոխել ստեղծելով ինչ որ քարիակ, հետո երիակ եւ այլն եւ այլն եւ առանցքում ունենալ ԲՀԿ-ն ակնհայտ է մի բան որ Կագիկ Ծառուկյանը հենց ինքնն է ասել որ ինքը քաղաքական գործիչ չէ ես ուզում եմ ասեմ որ այն արտահայտությունը որ ես դասական քաղաքական գործիչ չեմ ես գնահատում եմ որ դասական ոչ դասական քաղաքական գործիչ չկա կամարթ որ իր գործունեության ոլորտը համարում է քաղաքականությունը կամարթ որ այն չի համարում հիմա Կագիկ Ծառուկյանը լծվել էր այդ գործին, չլինելով քաղաքական գործիչ եւ այս process-ը այսպես էլ պետք է ընթանար զուտ ժամանակի հարց էր։ Այնուամենայնիվ այդ քաղաքական ուժը բավական երկար ժամանակ քաղաքական ասպարեզում էր, չգիտեմ, քաղաքական ուժի համար գուցե քիչ է, հա, այդ կարծիքը այդ տարիները իր գործունեության այդ բայց այնու ամենայնի նաեւ այդ, այդ ուժը կարողացավ ընտրություններում որոշակի քանակությամբ լուրջ զայներ վերցնել, նի ունենալ, հա, ստանալ ընտրություններում եւ դառնալ քաղաքական երկրորդ ուժը։ Հիմա սա, ասենք, ամենամեծ ցավն է Հայաստանի համար, որովհետեւ քաղաքականությամբ զբաղվում են նույնիսկ ձևով կամ բնույթով, ասենք, տեսոք, տեսքով քաղաքական, բայց իրականում ոչ քաղաքական ուշեր, հիմա կյանքը մի բան ապացուցեց, որ ինչ որ պահի Հայաստանում իշխանությունների ինչ որ մի հատվածում խնդիրներ դրվել, զարգավորվել երկրորդ իշխանական ուժը՝ ԴԱԲՀԿ-ն էր։ Հիմա այտեղ համալրվեցին բազմաթիվ մարտիկ լուրջ ֆինանսական կարողություններով Ինչու՞ չէ նաև, ասենք, մի քանի քաղաքական մարդ մտավ այդտեղ եւ ստացվեց, ասենք, այնպիսի մի կառույց, որը որ ա, իր տեսկով ու հայտարարություններով, գործողություններով կարող էր հավակնել, լինել քաղաքական։ Բայց առաջինիսկ պահից քաղաքական լոնսենս կար այստեղ։ Ուրեմն քաղաքականության մեջ, եթե դու իշխանան ես, իշխանան ես, եթե ոչ դու անդիմություն ես, եթե երրորդը դու ես գործում։ Այսինքն երրորդ չկա։ Հիմա այստեղ եթե հիշում եք միեզրույթ գտնուած անձնավորականի, ահա, որ ԲՀԿ-ն Այլենդրանք է, ընդդորում, ընդդորում։ Խաղաղական այն ուժերը, որոնք միավորվել էին այդ, ասենք, օրերին եւ ԲՀԿ-ի հետ միասին քարյակ, երյակ էին ասենք, թե ձեւավորում, նրանք էլ ընդունեցին խաղի այդ կանոնը եւ սկսեցին իրենց կոչել Այլենդրանք մեծ հաշվով ընդունելով կանոնը, որ այլ ընտրանկային ուրեմն ոչ իշխանական ուժերը, ոչ իշխանական ուժերը։ Հիմա ա, սա մի processer, որը ell-ի համասում ընդացավ։ Հիմա էլ ԲՀԿ-ն մնացել է քաղաքական ասպարեզում, հերացել է գագիկ Ծառուկյանը, նաև հերան հերացել են կամ հերանում են, կամ կհերանան, ինչ որ որոշ մարտիկ, բայց իմ դիտարկումները գոնե նախնական ցույց են տալիս, որ գոնե այսօր իշխանության կուլիսներում որոշում է կայացվել, որ այդ իշ, այդ քաղաքական ուժը պետք է մնա։ Ես չեմ տեսնում այնտեղ այն մարդկանց, որոնք որ պատ, պատրաստ էին հակադարձել իշխանությանը, ասել որ անկախ նրանից ստուքի ինչ մտոչումներ ունեք կամ ինչ տեսակետներ, մենք մնում ենք, մենք պայքարում ենք, մենք, պայքարու, մենք, մենք կոնկրետ ասենք թե Հայաստանում իշխանապահ խուսափում։ Քաղաքական իմաստուն կառուն է։ Այո, ես կարծում եմ այդտեղ միակ ասենք թե մարդը, որը որ կուզենար կամ կգնար այդ ճանապարով Վարդան Օսկանյանն էր, որի, ասենք, mass-ով է հարցը մի անգամից փակվեց, ինքը դիմում է ներկայացրել եւ դուրս է գալիս քուսակցությունից, արդեն իսկ քաղաքական գնահատական տալով ԲՀԿ-ի այս օրերի, այս ամբողջ անցած ճանապարի ու այս օրերի գնահատականը տալով, որովհետեւ այն, որ Օսկանյանը հայտարարում է, որ աստորեն հասարակությունը գնահียստապության եւ այլն եւ այլն դա արդեն իսկ գնահատականն է գործոնեիցան այդ քաղաքական ուժը եւ ես կարծում եմ այստեղ նա իրավացի է եւ փաստորեն այլոք ընդունեցին խաղի կանոնները եւ պատրաստ են շարունակել գործել այս քուսակության շրջանակներում կգործեն ինչև է չեմ ծածարում որ որոշակի համագործակցություն էլ կլինի նույն ՀԱԿ ԲՀԿ խուսակցությունների միջև որովհետև եթե եթե մի պահն էր ուրեմն Զորաբյան հայտարարել է որ այլևս ինքս հետաքրքիր չի եւ այլն ՀԱԿ-ը կամ ՀԱԿ-ի առճնորդի ասելիկը ասաց է եւ այլն եւ այլն դա նույնպես կարող է վերանայվել այստեղ ਉշագրավ նան է որ թե ԲՀԿ-ն թե ՀԿ-ն լինելով ռուսական ուրեմն տիրույթում, ասենք, շատ հարցերում իրենք չէ որ որոշելու են ինչպես շարժվել։ Եթե որ գագաթս արկյաններ ղեկավարում Անտամեն վերջերս հա Բարգավա Չայաստանը անդրադասում էր ինչպես դուք նշեցիք որ իրենք այլ entrank-ային ուժեն եւ կամ ոչ իշխանական ուժեն բայց ընդիմադիր բարը իրենցից դուրս չեր գալիս հիմա երբ որ Նաերազ Օհրաբանը դարձավ այդ քուսակության ղեկավարը արդեն ասում են մենք ընդիմադիր ենք սա որքան որքանով է հավատում որքանով կարող է դա այդպես լինել կարող են ընդիմադիր դիրքերում Կամ մանդիմադիր դաշտում խոսանքները։ Ես կարդում եմ մանդիմադիր <աս աս եմ> գործունեության համար պատարթ պայմաններ է ստեղծվել Բարգավաչայաստան քուսակության համար, եղել էր ուրեմն երկրի ղեկավարի հայտարարությունը եւ քաղաքական աիրերը դրան քաղաքական պատասխան են տալիս։ Անում են իրականացնում առակ են քաղաքական միջոցառումներ, ցանգվածային միջոցառումներ, ծրագրում են իրաց քայլերը, իրենց, ասենք, թիմակիցների եւ իրենց բարեկամ հուսակցությունների հետ գնում են որոշակի գործողությունների։ Տվյալ Պարագոն ԲՀԿ-ի, ուրեմն մոտ մենք տեսանք հակառակը, այն է, որ փետրվարի 29-ին նշանակված հանդրահավաքին հանդրահավաքը նրանք չեղյալ արեցին եւ դեռ ավելին այդ սուր ուրեմն պայմաններում, երբ որ դեռևս որոշումները կայացված չէին, եղավ Լևոն Տեր-Պետրոսյանի հայտի նամակը Սերս Սարգսյանին, որը կարծում եմ, որ խողարկված կոչեր, հանդիպման քննարկման, տարաբնույից քաղաքական քննարկումների, չգիտեմ, եւ այլն եւ այլն, այլ, բայց եղավ նաեւ Սերս Սարգսյանի պատասխանը, որը կարծում եմ, ասենք քաղաքական, շատ լուրջ քաղաքական պատասխան էր եւ որովև եկնաբանություն այլևս հագի կողմից չեղավ։ Բայց այդ փուլը նրանք կործրել են, եթե ուզում ես գործես որպես անդիմադիր, եթե նրանք ուզում էին գործեին որպեսանդիմադիր, ապա իրancs քիզակետը փաստորեն փետրվարի 12-ից հետո էր, ինչև է կապենք կտեսնենք։ Ես կարծում եմ, որ Դա, ռուսաստանին պրոռուսական ողորոշակի քաղաքական ուժը էլի անհրաժեշտ կլինի ունենալ, ասենք, պահեստում, եթե աստված մի արասցե հայաստանի իշխանությունները ինչ որ մի այլ ճանապարով փորձեն հայաստանը տանեն, որբիսի այդ տամոկլյան սուրը ասենք ախված լինի նրանց գլխին։ Իհարկե, ես չեմ կարծում, որ այս ողվահը, ԲՀԿ-ն կարող է այդ դերը ստանձնել, բայց ինչու՞ չէ, նման պարագայում կարող են նույնիսկ Գագիկ Ծառուկյանը վերադառնալ հնարավոր է, այլ զարգացումներ եւ այլն, բայց ուզում եմ ասեմ, բհը կն որպես քաղաքական ուժ չի կարող ունենալ իրական ապագա Հայաստանում։ Կարող է այսպես արհեստական ասենք ինչ որ մեկի կողմից կառավարելի, ինչ որ մի տեղից ասենք ուղորթվող քաղաքական ուժ գույցուն ունենա, բայց քաղաքական իր բնույթով ու ուծուծով ու կառուցվածքով ու իր ծրագրերով ու գործողություններով այն լինել չի կարող, դա ինքն ներքին ահովություն։ Բարձրոյան, լավ, ասենք Գագ Ծառուկյանը քաղաքական գործիչ դասականի մաստոյ եւ այլն, հա՞ չգիտեր ինչ ինչ է սпасվում ի վերջո շատերը նույն Օսկանյանի հայտարարությունը, երբ որ բացատրում էր թե ինչու է ինքը դուրս գալիս, հա դա դաթարեց նոմ անթամակցիոն բարգավաչայաստան կուսակցության մի քիչ տարինակ է։ Ինչ, բա, ինչ ակնկալիքներ ուներ, որտեվ ասում է դաթարեցման вороշման պատճառն այն է, որ կուսակցությունը չկարողացավ իրականացնել հայ ժողովրդի իմ գնահատման բացարձակ մեծամասնության ցանկությունը այս փուլում արմատական փոփոխությունների փոփոխություններ իրականացնելու եւ երկիրը ոչ միայն ծանր վիճակից դուրս բերելու այլև զարգացման ճիշտ եւ առողջ ճանապարհի վրա դնելու համար։ Այսինքն Վարդան Օսկանյանը ելել է ամեն դեպքում արդ կորսնախարքականության մեջ եւ այլ ուրիշ էին ակնկալիքները, ի՞նչ ակնկալիքներ էին։ Այստեղ կարծում են, որ այդ կուսակցությունը կարող է փոփոխելիսկապես հավատում էր։ Ես կարծում եմ, որ Վարդան Օսկանյանը միամտոր են եւ ազդավոր են հավատում էր, որ դա հնարավոր է, այդ կուսակցությունը կարող է երբոր իր հույսերը իջիքս, ուրեմն Վարսանն է համոզվեց, կարծում եմ, նաև փորձեց, կարծում եմ, հայտ կներկայացնել դառնալու այդ քուսակցության ղեկավարը եւ շարունակելու այս process-ները, պայքարելու եւ այլն եւ այլն, մերժվեց դա քուսակցության կուլիսներում, համոզվացեմ, եւ նա իր որոշումը կայացրեց։ Իվերչո, իվերչո, Վարդանոսկանյանը շատ լուրջ քաղաքական գնահատական է տվել, այստեղ մի բան կա, որ ասենք կարծում եմ նման փորձ ունեցող քաղաքական գործիչը պետք է հասկանար որ ոչ քաղաքական միավորով քաղաքականություն չեն կարողսու սա շատերի համար է դաս լինելու այդ ագայում որովհետեւ յուրաքանչյուր եթե սա այսպես ընթանար վաղը յուրաքանչյուր մի քիչ ֆինանսական միջոցների դիտապետող մարդ մտածելու էր որ ինչու՞ չէ ես էլ իմ քաղաքական ուժս ունենամ, ինչու՞ չէ ես էլ մտնեմ ասպարեզ եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ, որ առաջին հերթին քաղաքական ասպարեզում լինելու համար պետք են խաղաֆարներ, պետք է նպատակ, պետք են ծրագրեր, պետք է ուրեմն քաղաքական դրթապաճառներ եւ ընդհանրապես այդ պսիքյանք ասենք։ 45 տարեկանում, 50 տարեկանում քաղաքականություն մտնող մարդիկ լուրջ խնդրեմ ունեն, որովհետեւ շատ barth է անցնել այն, ինչ որ իրենք պետք է անցած լինեին դեռևս 20 տարի առաջ։ Հիմա նույն Գագիկ Ծառուկյանը ապրել է Հայաստանում, տեսեք 1988 թվականին սկիզբը առել հսկայական հաշակայական համազորտական շարժում, որի արդյունքը ելել է Հայաստանի հանրապետության կայացումը, Ղարաբաղի ազատագրումը եւ այլն եւ այլն պետության հրճակումը Ղարաբաղում։ Հիմա այդ բոլոր process-ների ժամանակ Սարուկյանը քաղաքականությամբ չի զբաղվել։ Այսինքն ամենալուրջ process-ները հայաստանում ընթացել են նա քաղաքականության մեջ չի եղել, եղել է բիզնեսում։ Բայց, օրինակ հիմա եթե 30-ը անի եք, անպայման եք, կներեք, կներեք, չլինելով, ասենք թե աչափահաս լինելով հասուն մարդ ու գծ դա ասենք գերադասել է զբաղվել բիզնեսով, եւ շատ նորմալ է, շատ հաջողակ է եղել բիզնեսում եւ էլի ամասում այդտեղ կարողացել է իրեն ասենք դրսեւորել ինչևէ։ Բայց Ա՝ տվյալ параգրաֆում ես կարծում եմ, որ շատ ամենից շատ օրինաչափ է ու օբյեկտիվ։ Ա՝ քանի որ միջտարմատական դիմության դիրքից եք ըղել, հանդես եկել, ուզում եմ անպայման հարցեմ 2008 թվականին դուք տեսել եք քննի իշխանությունների կոմից գիր առողջանշուններ, հանդիմության նկատմամբ որնություն է։ Համավատության եզրեր կան որևէ 예زر չկա 2008 թվականին եթե հաշվում եք մարտի 1-ին հաջորդած հատվածում կամ նույնիսկ դրան նախորդող որոշակի հատվածում բռնաճշմումները հասել էին ասենք թե գագատնակետին եթե չեք մոռացել 150 մարտ եթե չեմ սխալվում, հայտնված բանտում ազգային անվտանգության մեկուսարանում, տարբեր մեկուսարաններում հազարավոր մարդիկ, ահա ուրեմն ճշումների էին ենթարկվում, հազարավոր մարդիկ կոնկրետ շատ խիստ մտահոգություն ունեին, որովհետև չէին չէին հասկանում ինչ է կատարվելու այդ ժամանակվա ճշումները հանը մատել սրա հետ, ես կարծում եմ դա, ասենք, որևէ տեղին չի, որովհետև դա լրիվ ուրիշ բաներ է դա ասենք իր ցավալով, իր բովանդակությամբ լրի ու ուրիշ բաներ։ Ղազարյան միշտ հանդես եք, եք է եկել Լևոն Տեր-Պետրոսյանի քաղաքագիտական վերլուծության դեմ քննադատությամբ։ Հայաստանը գործող բուրը 5-ը 6-ը այդ ժամանակ հենց այդ քաղաքագիտական վերլուծության շնորհիվ 5-ը 6-ը Բարգավաճ Հայաստանի եւ Հայաստանյան կոնգրեսի, այսպես ասենք, հա սիրախաղին, այնուհետեւ որը վերածվեց համագործակցության։ Կարելի ասել, որ բա, Բարգավաճ Հայաստանի հետ տեղի ունեցածը նաեւ Լևոն Տեր-Պետրոսյանի ապարտություններ իր քաղաքագիտական վերլուծության Ես չեմ ուզում սա հաղտանակ կամ ապարտություն որպես այդպեսին ձևակերպել կամ գնահատել, բայց կարող եմ ասել հետևյալը եթե սրան որ որպես ճարտարապետական կոթող ենք նայում որը ուզում էր կառուսել Տերպետրոսյանը ապա դրա հիմքը եւ ընդհանրապես ասենք թե լուսումները ուրեմն ճիշտ չէին եւ դրա հետևանքով այս շենքը փլուզվեց այն որ այս շենքը փլուզվելու էր այն որ այս շենքը փլուզվելու էր գիդեր քաղաքական դաշտի մի izgali հատվածը եւ դրա մասին խոսվում էր որ սա ապագա ճունի որովհետեւ ell-ը ասում շատ կարեւոր մի բան կա որը որ մռածվել է այստեղ ընդհանրապես քաղաքականության մեջ քաղաքական միավորները համագործակցում են եթե իրենք ունեն քաղաքական ուրեմն համընկնող ծրագրեր, չեմ ասում ամբողջությամբ, կամ գոնե մոտ ծրագրեր։ Հիմա բա, բա, բարգավաճ Հայաստան եւ հայ հայազգային կոնգրեսս կուսակցությունների միակ միավորող բանը այն էր որ երկուսն էլ նայում էին դեպի մոսկվա երկուսն էլ պատրաստ էին ցանկացած պայթելը դրվել այնտեղից շարունակում էին ցելադրվել այնտեղից բայց մի բան էին մոռացել ամենակարևոր գործոնը եթե մինչև ուրեմն նախորդ տարվա սեպտեմբերի 3-ը նրանք կարող էին զբաղվել պայմանական ասեմ քաղաքական շանտաժով իմիջայլուս շատ հատուկ է այս ուժերին քաղաքական շանտաժով սպառվելը, մարտկանց սեվացնելը, երևույթները նենգա փոխելը, ուրեմն եթե նրանք միջև սեպտեմբերի 3-ը հաջողված էին, հաջողված էին, որովհետև ունեին հովանավորներ Ռուսաստանում, որոնք մտահոգ էին, որ Հայաստանը կարող է գնալ եվրոպական ասոցիացիան, եւ ապաստորեն իշխանության ներկայիս դրողը Սերսարքսյանը փաստորեն տան գնում էր այդ ճանապարով եւ միգուցե ներքուստ մտածում էր որ կարող է հաղթահարել այդ արկելքը ռուսական, եթե այն շատ հուշքու չլինի։ Բայց այն այլ ավելի հուշքու դարձրեց կոնկրետ այս երկու քաղաքական ուժերի, ուրեմն աշխատանքը, պայքարը ոչ թե հանուն Հայաստանի Հանրապետության, այլ հանուն ռուսական Հայաստանի։ Հիմա ի քանով է հնարավոր, ասենք, բա Հագի եւ Բարգավա Հայաստանի համագործակցությունը կշարունակվի՞, երկարտիկով, երբ որ այսպեսի տեսակետներ կան, մանավանդ երբ որ Գագիկ Ծառուկյանը ասեց, որ ուիջ այդ հայտարարության, որ որևէ առընչություն չունենալու, որևէ հարցով չի աջակցելու, կուսակցության, այսինքն նայվ չի ֆինանսավորելու կուսակցությանը։ Հիմա որքանով է հնարավոր համագործակցության շարունակությունը ոչ այն հաքի ու նաև մյուսների դե մասնավորապես եթե, մա եթե սմբատ կարախանյանները կամ այլոք թելադրեն որ պետք է համագործակցեն կա համագործակցեն եթե ասեն մի համագործակցեք չեն համագործակցի այդ մարտիկ ինքնուրույն որոշումներ կայացնելու ուրեմն իրավունքից իրենք են իրեն զրկել եթե իրենք որոշողը լինեին իրենք կոնկրետ կարող էին բազմաթիվ քայլեր կատարել, սակայն այսօր այդ մարդիկ ինքնուրույն չեն, թե ՀԱԿ-ում, թե ԲՀԿ-ում։ Նրանցից յուրաքանչյուրը պետք է, ասենք, որոշակի տեսակետ տեսակետ ընդունի, որպես հիմք եւ առաջնորդվի դրանով։ Ես պատահական չեմ համարում նույն Լևոն Տեր-Պետրոսյանի նամակը Սերգեյ Սարգսյանին։ Ես կարծում եմ, որ դա էլ է ներթելアドվաց Ռուսաստանից։ Ինչու՞ ի՞նչ նպատակով։ Պորսել եզրեր գտնել, պորսել, բան, երբոր դա չստացվեց, նոր ռուսական եմիссаրները եկան, ասենք, թե Ռուսաստանից հանդիպեց Սինսեր Սարգսյանին եւ Գագիկ Ծառուկյանին, այդ հանդիպումը, որի արդյունքում Գագիկ Ծառուկյանը աստորեն հեռացավ իշխանությունից, բանը, քաղաքականությունից ապահպանելով ինչ որ որոշակի տնտեսական եւ այլն եւ այլն, ասենք, լցակներ։ Այսինքն մարտիկ իրենք իրենց հանձնել են օտար պետությանը եւ բնականաբար պետք է առաջնորդվեն այդ պետության դրանքով։ Իդեպ վերջին հանրավակում Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարել է, որ ՀԱԿ-ը Կրկին ըն դիմադիր դաշտում միայնակ է մնացել եւ որի շու. Ուրը վայ ուշ չկա եւ հեգնեց մնացած բոլոր ընդիմադիր ուժերին, ովքեր հակի հետ չեն, հա, 4 թուկում ուտալի եւ այլն, իհարկե հետո իրենք ասացին, թե կատակերանում եւ այլն։ Միայն նույն ժամանակ նա հայտարարել է, որ մինչեւ ապրիլի 24-ը հակը ցանկվածայինը արաբակներ չի իրականացնելու։ Ինչպես կմեկնաբանեք դա։ ԵՒ ավելին, ֆ, են... հա եւ Ձեր ավելին աստորեն անդիմության դեմ պայքարը սկսել չիքանությամ քողար։ Իմ, մա նողողար. դա չի իական, նախ եկեք Լևոն Տեր-Պետրոսյանին շնորհավորենք, որովհետեւ ինքը հավատում էր ԲՀԿ-ին, ԲՀԿ-ում լուրջ ներուժ կա քաղաքական եւ աստորեն այդ ներուժը հայտարարել է, որ ինքը անդիմադիր է։ Այսինքն այլևս Լևոն Տեր-Պետրոսյանը անդիմադիր դաշտում միայնակ չէ հիմա նաիրա զորաբյանի հետ կարող է շարունակել քաղաքական համագործակցությունը եւ պայքարել հանուն այն հայաստանի, որը ինքն է տեսնում։ Ինչ վերաբերում է Հեգնանկին, Կտակին եւ Այլն, դա մի ժանր է, որը որ, որ ուրեմն հատուկ է ինչ որ ուրիշ հարթակների, ես կարծում եմ դրա համար հարթակներ կան, սակայն մարտի 1-ին, այն օրը, երբ որ սپانվել են, ասենք 10-ը մարտ, այն օրը, երբ որ Լուրջ հարված է հասցվել ժողովրդավարությանը Հայաստանում։ Կատակելու օր չի, հիմա եթե այսպես շարունակենք, կարծում եմ ապրիլի 24-ին էլ կլինեն կատակներ եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ, որ դա ընդունելի չի։ Երկրորդը, Տերպետրոսյանը հայտարարել է, որ ինքը չի անելու ինչ որ հանրահավակներ եւ այլն եւ այլն եւ այդ դաշտը հանցնում է մյուսներին եւ հեգնում է իր եւ ասում էր դե եկեք արեք հիմա ես ասում եմ հետեւյալը լեոն տերպետրոսյանը ոչ թե չի անելու զանգվածային միջոցառումներ այլ իվիճակի չ է ասինքն անկարող է անցկացնել որևէ զանգվածային միջոցառում բացատրեմ եթե անկարող եթե չեր անելու պետք չէ տասյակ հայտեր ներկայացնել քաղաքապետարան եւ ստանալ իրավունք այդ միջոցառումները հանրահավաքները իրականացնել։ Նա ասեց. ես հրաժարվում եմ հանրահավաքների հայտերից եւ այդ հայտերը տալիս եմ այլ քաղաքական ուժերին։ Չէ, եղբայր, պետք չի մի туշ այլ քաղաքական ուժերին։ Ինքդ պլանավորել łeś քաղաքական գործընթաց, ինքդ պատրաստ ես իր որևմամն հանրահավաքներ անցկացնել կամ անցկացրած հանրահավաքներից կամ ասա որ ես չեմ անցկացնում չեմ կարող չեմ ուզում եւ այլն։ Եվ պետք չի ուրիշի բերը բարձել կոնկրետ մնացած անդիմության վրա, որը որ ինքը կարող է ծրագրել, երբ ինքը հանրահավաք քանի կամ չանի, ինչ ինքան անի, դա Տեր-Պետրոսյանը չպետք է որոշի։ Ցանկացած քաղաքական ուժ, ցանկացած քաղաքական ուժի համապատասխան քաղաքական վերադաս մարմին որոշում է իր անելիքները եւ դրանք չի կարող պայմանավորվել Լևոն Տեր-Պետրոսյանի ցանկություններով, մտկերով եւ այլն որևէ մեկը չի ասում։ Բաուր է իրն, պարոն Տեր Պետրոսյան, 98 թվականից ոչ մինչև 2007 թվականը։ Նստած է իր տանը, լրում է իր Հայաստանում բանչեր, կատարվում, որի վերաբերյալ պետք էր խոսել։ Բայց մենք չենք դրան անհրադարցել երբևէ, եր, ասել ենք, մարդ դե, է իր անձնական իր, իր, իր իրավունքն է զբաղվել քաղաքականությամբ, չզբաղվել քաղաքականությամբ, զբաղվել այնչափով, որով ինքն է որոշում, և կարծում եմ այդ իրավունքի վրա որևէ մեկը չի կարող բռնանալ։ Բարոս ուրաբան։ Հիմա խոսում եք կու նաև այս օրերին տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, որ քոսում են Տեր Պետրոսյանի բազմաթիվ նախկին զինագիստները այսօր քննադատում եք նրան, ի վերջո դուք բոլորը նաև եղաք 2008 թվականին նրա քաղաքականություն վերադառնալու կորտընթացում աջակիցը, ըստ որում շատ մեծ ուժեր ներդրեցի, այսինքն վերադարձրեցիք, ելեցիք, հիմա Ա... <coughs> <coughs> այս ի՞նչ է կատ։ Հիմա <coughs> ու քննադատու եք։ մեկ... Ավելին, ավելին, ես ասեմ հետեւյալը։ Մենք ոչ թե ինչ որ այս դուք շատ մեղմ եք ասում։ Մեկը ես, անձամբ լինելով հայոց համազգային շարժում, հարչության նախագահ, առավելագույն ջանքերն եմ գործադրել, որպիսի Լևոն Տեր-Պետրոսյանը վերադառնա քաղաքականություն։ Ահա։ Ես արել եմ ամեն ինչ դրա համար։ Ես համոզված եմ ելել, որ 98 թվականից ոչ ավելի 2007 թվականը բավարար ժամանակահատված է գիտնականի քաղաքական գործ չի համար անելու եզրակացություններ, ուրեմն գիտակցելու եւ ուրեմն գշրադատելու իր անսաս ճանապարը կատարելու ուրեմն ը քալ որոշակի եզրահանգումների եւ արտենից ասենք վարել քաղաքականություն, որը հենված կլինի ասենք թե ճիշտ գաղափարական սկզբունքային ուրեմն մտեցումների վրա։ Ես արել եմ ամեն ինչ, որպեսի Լևոն Տեր-Պետրեոսյանը վերադառնա։ Սակայն ինչպես իմ լավ ընկերներից մեկը Վանո Սիրադեգյանն էր ասում, ղալաթ եմ արել։ Հլավ, պարոն Զոբեն հիմա ամեն դեպքում տեսեք ընդդիմության մեջ ճկնա ժամ կարծես առաջացած լինի ինչի մասով որ լավ իշխանությունները անում են իրենց քայլերը բայց հասարակության պահանջը իշխանությունների չի այդքան մեծ ճ압ով ինչքան ընդդիմությունը ու հիմա տեսնում է ընդդիմության շարքերում ինչ են դերյի ունեն ցնում ոչ թե եվ եվրասիական տնտեսական միությանը մակզային միության միությանը միանալը որոշակի փորձեր նույնիսկ եղան զախողվեցին կամ ստացվեցին կամ այդ ճ압 չստացվեցին ասենք ազատական դաշտում գործող քաղաքական ուժերի միավորման չեք կարծում որ հիմա խնդիրներ կան հենց անդիմության մեջ անդիմության ճկնաժամ կա ուրեմն որևէ խնդիր որպես այդպիսին չկա կա այդպիսի pattern որ գոյություն ունի խնդիր եկեք տեսնենք ինչ է կատարվել հայաստանում ուրեմն 2013 թվականի նախագահի ընտրությունները Իմ խորին համոզմամբ Ռաֆի Հովանիսյանը հաղթել էր այդ ընտրություններում ու շատերը կարող են այլ կարծիք ունենան, սակայն ասենք յուրաքանչյուր մարդ ունի իր համոզմը, ինքը ինչ որ ձեւով մասնակից է եղել, տեսել է ինչ է կատարվել, լավ, գոնե արձանագրենք, որ 14 ընտրատարածքերում 41-ից, եթե չեմ սխալվում, Ռաֆի Հովանիսյանը արձանագրեց իր հաղթանակը։ Ա որemann այն քաղաքական այrerը, որոնք որ այսօր այերյակ էին ձևավորում այդ երյակը կարող էին ձևավորել անմիջապես այդ process-ից հետո սակայն նրանք չգնացին դրան թողեցին միայնակ րաֆի հովանիսյանին թողեցին որբիսի նա առավելագույնս իչնի ինչ որ մի աստիճանի որից հետո նոր հնարավոր է այդ համագործակցությունը մի բան եկեք fix-ենք երբ է երկրում լինում ինչ որ քաղաքական գործընթացի ակտիվացում երբ որ ինչ-որ համապետական միջոցառում կա ասենք տվյալ պարագայում parlamentakan ընտրություններ նույնիսկ Երևանի քաղաքապետի ընտրություն կամ նախագահի ընտրություն այս ժամանակ process-ները ակտիվանում են, քաղաքական ուժերը սկսում են կոնսուլտացիաներ, փորձում են ձևավորել միավորումներ, փորձում են հայթայտել ֆինանսական միջոցներ, որը հնարավորություն է տալու իրենց, ասենք, նախընտրական քարոշչական կampանիան իրականացնել։ Մի խոսքով կյանքը քաղաքական դաշտը խիստ ակտիվանում է։ Եվ միշտ էլ, օրինակ, դիցուք եկեք հիշենք 1000-ը, 2000-ը 4 թվականի թե հա եթե չեմ սա, ապրիլի 12-ից հետո ཐվում էր թե որ վերջ անդիմությունն ահացավ, այլևս ոչինչ չի լինի, տ્યાં քա ավարտվեց Հայաստանում եւ այլն, եւ այլն նրանց համար ովքեր անդիմադիր դրամատրություններ ունեին, շատ կարճ ժամանակ հետո ամեն ինչ իր տեղը անցավ, որովհետեւ եթե կա իշխանություն, բնականաբար լինելու է նաեւ անդիմություն։ Հիմա ես գտնում եմ, բայց մի բան է խախտվել Հայաստանում, դա այլ Ուրեմն հիմա կանոնակարգվում է։ Կանոնակարգվում է հետեւյալը. խախտվել էր այն, որ Հայաստանի քաղաքական օրակարգը թելադրվում էր ոչ թե Հայաստանում, այլ կոնկրետ Մոսկվայում։ Եվ Հայաստանի քաղաքական օրակարգը պետք է վերադառնա Հայաստան։ Դա տեղի կունենա հավատացած ես ես։ Ուրեմն երկու տարի է ընտրություններին մնացել, հիմա կանցնի էս ապրիլի 24-ի այս բոլոր, ասենք, process-ները ու համառ, չգիտեմ, եւ այլն, աշտանը ինչ որ որոշակի ակտիվացում կարծում եմ կլինի, քաղաքական կոնսուլտացիաներ կլինեն, քաղաքական ուժերը կփորձեն ներկայացնել իրենց մտոչումները, կլինեն քաղաքական ուժեր, որոնք կողմնակից կլինեն ճամանադրությանը, կլինեն նաև նրանք, ովքեր հակառակ են, եւ այլն, եւ process-ը շարունակվում է, բայց միևնույնն է, քաղաքական process-ի կիզակետը ընտրությունն է հիմա արտահերթի հնարավորություն ցավոք սրտի այս պահում այս փուլում ես չեմ տեսնում եթե ինքս կարողանայ ասենք թե Ա, հասնել դրան որ արտահերթ ընտրություն լիներ հավատացած եղեք այստեղ նստած չէի լինի կվազեի դա իրականացնելու եթե որևէ մեկը կարող է դա անել թող անի մենք էլ պատրաստ ենք ամեն ինչով աջակցել սակայն կարծում եմ որ ընտրությունները հերթական կլինեն որոնք ելի եմ ասում՝ մշտապես արտահերտ ընտրությունների մասին խոսողները կարծում են որ այսօր իրենք դրա մասին խոսեցին ու կյանքը ավարտվեց բայց կյանքը ամեն օր շարունակվում է եւ օրերը մշտապես մարսկանց մոտ են մտնում հերթական ընթացան։ Կյանքը շարունակվում է ու մենք շար շաթաճը տեսակ դեժավի տպավորություն է թողնում էլ զգացողություններ են ունենում հասարակությունը սել։ Պարոն Սուրաբյան, մի կարճ հարց հարցնենք հաջորդին։ Լևոն Տերեփետրոսյանն է, երբ որ այդպես ասենք, հա իր վերջին հանդրախին եմ ասում նորից անդրադառնամ քննադատում էր նույնիսկ երփեմնի համախոհներին, եսպես թող ենք ասենք, նույնիսկ քննադատում վիրավորում էր և այլն, հեգնում էր։ Մի տեսակ ին, տպավորություն կար, որ հերացող քաղաքական գործ չի երշտակապես հերացող քաղաքական գործի ելույթ է ինչու որովհետեւ եթե մի քաղաքական ուժ եւ ասենք իր լիդերով հանդերձ ուզում են մնալ դաշտում փորձում են գտնել համախոհներ, հա, եզրեր, ոչ թե կամ ուժներ այլ այլ նույն Արամ Սարգսյանին, Ալեքսանդր Արձումանյանին մնացածին, այսինքն քաղաքական ուժի բոլորի տուղված այդ հեքնանքը ինչ ինչի՞ դա արեց Ես կարծում եմ, որ խորը հիասթափություն է տիրում ակում, դեպրեսիա, այսպես ասած, անկճախտ։ Այո, անկճախտ, որովհետեւ փլուզվել են բոլոր այն հույսերը, որ հնարավոր է այդ գործընթացը, այս շահավետ գործընթացը շարունակել, որովհետեւ ակի համար սա շահավետ գործընթաց էր։ Պաստորեն հասցե։ Մասկուզբունքներ գավաթներ։ կաղափարներ... Դե հիմա դրանք ստորադասվել էին, ինչպես ասացի, եւ կար նաեւ այն թելը, դրանքը, որը պարտադրել էր ստորադասել դա, ասենք իմ նախքին ըγκε, ասենք Արամ Մանուկյանը ամբողջ կյանքը խոսելով եվ եվրոպական արժեքներից, ասենք հիմա դարձել է մի քաղաքական ուժի ղեկավարներից մեկը, որը որ փաստորեն հայաստանի համար մերժում է եվրոպական, ասենք թե որևէ արժեք կարելի ասել։ Ա մի նույնիսկ նրանք մենակ մի բան են ընդունում, ասենք հնարավետս քաղաքակրթական արժեքներից եվրոպական արժեքներից եթե որևէ մեկին նեղացնում են բռնում են ծեց են ենթարկում ճնշում են ճն, եւ այլն միանգամից մොරանում են իրենց ռուսական կողնորոշումը երբեք չեն գնում ռուսական դեսպանատոմ մողոքելու միանգամից վազում են ֆրանսիայի գերմանիայի կամ այլ դեսպանատներ մարդկանց դեսպաներին տեղյակ պահելու որ տեսեք այս իշխանությունները իրենց նկատմամբ անարդար է բայց արթարությունը որպես քաղաքական կատեգորիա փտրում են մոսկվայում իսկ մոսկվայից ստացվող արթարությունը այսպիսին է ինչ որ փնտրում են այն է կտել են հայսօրաբան բայց այնուամենայնիվ հիմա եթե for sense նայում ենք դաշտին ենք նայում ու տեսանելի է թե ովքեր են լինելու հա որ քաղաքական ուժերը դա այսքան ասում եմ դեժավե MPC-ի տպավորությունը որ ընդդիմության շրջանում որ միավորում առաջիկայում կարող է լինել համապետական ընտրությունների ընթരാճ, ասենք, որը վեծե վաճապու նույն մարտիք են, ասենք, որոնք եղել են Լևոն Տեր-Պետրոսյանի հետ եկած 2008-ի շարժումը, այսինքն 2008 թվականին, եկեք ասartifactId արժանա դեն մի բան։ Նույն մարտիք են, արդյոք որ ժողափարներ չեմ ել, արդյոք նույն հարաբերուի հարցը որ շատ մի բան կարևոր է, կարևոր է մի բան։ Եկեք հաշվի առնենք, որ 2008 թվականի քաղաքական թիմը, հաջողված քաղաքական թիմը։ Նա, ասենք, կարելի ասել մարտի 1-ի բռնութ cAMP-ը, ասենք, դադարեցվել այն արձյունքը, որը ձերքա ելել այդ ժամանակ այդ քաղաքական ուժերի կողմից։ Դա եղել է բռնութ, ճնշումների դրան չհնարդ առնում, սակայն մի բան ակնհայտ է, այդ քաղաքական ուժը, այդ քաղաքական ուժերը մարտիկ կարողացել էին առավելագույն մոբիլիզացիա, ուրեմն դա հայտարարել կարելի ասել հասարակական եւ հասարակությունը հասցրել էին նրան որ հասարակությունը կասկած չուներ որ անդիմությունը հաղթելու է այս պայն այսինքն այստեղ այդ ներուժը կա տեսեք 17-ը եթե չեմ սխալվում քաղաքական միավորներ էին շրջա ապաթում Լևոն Տերեփետրոսյանին եւ բազմաթիվ հասարակական անհատներ հասարակական կազմակերպություններ խմբեր եւ այլն եւ այլն և դրանից ասենք շատ փոքր, ասենք, 20-ածտե մնացել իր հետ, բայց մնացածը ոճեն վերացել այս երկրից, կան չէ։ Ես ուրիշ բան նկատի ունեմ, դուք խոսում եք անձերի մասին, ես խոսում եմ, փորձում եմ խոսել այն մասին, որ այսօր արդեն նոր գաղապարախություն, նոր մտածումներ են պետք։ Մի դուքս է, ասենք, նույն տարբեր հարց, Ղարաբաղի հարցում կամ Երևանի ցարական հարցի ու արտակին քաղաքական մտածում, որտեվ նույն մարտիքի նման է։ Ես դրամական շղթային համազայնը միայն հակառակը կասեի պետք է ուրեմն այն մոտեցումը, որը հատուկ է քաղաքականության, այսինքն քաղաքական ուժերը, պետք է հանդես գան ուրեմն հենվելով իրենց գաղափարախոսի իրենց իրենց կոգմից, ասենք թե ներկայացված գաղափարախոսական արժեքների հարթակի վրա եւ պետք է փորձեն կերտել այնպիսի Հայաստան, ինչպիսին որ ուրեմն աստորեմ հանդիսանում է իր գաղափարախոսության կողմից ընդունված կոնկրետ, ասենք թե այս տարբերակը։ Հիմա նայեք, ես ուզում եմ որ պիսի Հայաստանում լինի ազատական, ուրեմն ժողովրդավարական արժեքների, ուրեմն մի ամբողջական տես միավոր, որի գրողը լինի թե իշխանությունը, թե ինդիմուցիոնը, թե հասարակությունը։ Ցավոք սրտի մեր հասարակությունը հենց որ հիաստափվում է քաղաքական ինչ-որ process-ից, սկսում է քաղաքական ուժերին մեղադրել։ Ես ասեմ, որ մեր իշխանությունները սկսված Ռոբերտ Քոչարյանի այն աշտոնավարում, աշտոնավարմասկզմից միտեղ հաջողել են։ Դրանք կարող ասել են վարկաբեկել առավելագույնս քաղաքական դաշտը իրենց ապա քաղաքական գործողություններով, ապա քաղաքական տարերին քաղաքականություն մտցնելով։ Օրինակ Հայաստանում այսօր ազգային ժողովում կան падգամավորներ, կամ պադգամավորների գոնե քեսը երբևէ ելույթ չի ունեցել, որևէ նախաձեռնությամբ հանդես չի եկել, որևէ էսքետ չի ելել։ Որ առնվազն տարեկան պետքա պադգամավորները այսքան քանակությամբ ելույթ չեն ունենում։ ու ու լսում են պատգամավորը կարող էր ելույթել չունենալ, բայց նրա քաղաքական աշխատանքը երևար։ Բայց հիմա ինչ որ մեկը լսում ենք, ասենք, Գագիկ Սարուկյանը հեռացավ, լավ, այսինչը հայտարարել է, որ ինքնն է հեռանում։ Եղբայր, ասենք, եթե դու այ تنس քաղաքականության մեջի մարտես, ուր էս հեռանում, ի՞նչ էս հեռանում, բայց մի բանկ այդ մարտի դերում է։ Ո՞ր ինչ է կար։ Գնում են այդ մարտիկ քաղաքականության մեջ են այնքանով ինչքանով սրանով կոնկրետ քաղաքականությունից դուրս են բերվել մարտիկ, որոնք պետք է քաղաքականության մեջ լինեին։ Ասենք Հայաստանում այսօր բազմատիպ քաղաքական։ Ասենք ծից ու նույն Վազգեն Մանուկյանը ոչ թե պետք է հանրային խորհրդի նախագահ լիներ, այլ լիներ քաղաքական ուժի ղեկավար, չգիտեմ, ներկայացված լիներ parlamente-ում։ Դե քո լիներ ով, ով չէ, ուզում եմ ասեմ, դա կլիներ օբյեկտիվ օրինաչափությունը, որը կարող է լինել բազմաթիվ մարտիկ, բայց եկեք տեսնենք, ի՞նչ խաղի կանոններ են ընդունվել, ա ի՞նչ ձևով է այս ամենը գնացել։ Լավ, խոսվում էր ԲՀԿ-ի մասին, ԲՀԿ-ի հետ իշխանություն, իշխանության գալու մասին, հետո Լևոն Տեր-Պետրոսյանը ասենք ԲՀԿ-ի հետ միասին սկսելու էր փող բաժանել, որը պիսի կոնկրետ, ասենք, զայներ կնեին եթե նորմալ է դա համարվել, նորմալ է դա համարվելու, ասենք բանով։ Ես կարծում եմ, որ դա աննորմալ երևույթ է, ի սկզբանե պետք է մերժվեր։ Բոլորը պետք է դատապարտեին այդ երևույթը, որովհետև ի՞նչ է նշանակում փողով կոնկրետ քաղաքականություն վարել, ասենք։ Քաղաքականություն գնել, մարդկանց զայնը գնել։ Աննորմալ երևույթները, որոնցից պետքեր պետք է հրաժարվել։ Այդ ու այդ աննորմալ երևույթները կա թե իշխանության մոտ, որը կիճ օրինաչա բենդիմադիրը պետք է իմանա իմ որ իշխանությունը ոչ օրինական քայլերի է գնում եւ պայքարի որ այդ իշխանությունը հեռանա եւ ձևավորվի նոր իշխանություն, որը կմերջի այդ գործել այդ երկու։ Բայց երբ որ անդիմուսուն իրեն հայտարարող կամ, չգիտեմ, ոչ իշխանական ուժ, որը հակում ունի կամ հակված է անդիմադիր լինելու սկսում է փող բաժանել, դա նոնսենս նոման բան ասենք, թե ես Քարակ Միհար Ստամփ, քանով լավ ճանաչել է Կևոնդեր Պետրոսյանին։ Ինքս սկզբունքներ ունի պահպանող է հաշվում եք որտեվ իր ելույթների միջև հակասությունները մի քիչ կասկածելի են դարձել ավելի լավ գիտեք ես ես գոնե այստեղ ելեմ ասում այստեղ ես ինքս եմ շատ լուրջ մարդկային հարված ստացել որովհետև համոզված եմ եղել, որ ոչ պեն Լևոնտեր Պետրոսյանը, այլ նաև նրա բազմաթիվ թիմակիցներ սկզբունքային մարտիկեն, ուրեմն գավաթարական մարտիկեն, բայց ցավոք սրտի վերջերս համոզվել եմ, որ նրանց միակ սկզբունքը սկզբունքի բացակայությունն է։ Հա Բարոս ուրաբեն եւ վերջին հարցը ՀՇ-ն հայազգային հայ հայ համազգային շարժում կուսակցության ձեր ղեկավարած առաջիկա ճամանատրական փոփոխությունների կնար, փաթեթի քննարկմանը որքանով եմ մասնակցելու եւ ձեր դիրքորոշումը որովհետեւ գիտեք անդի մինչ այս процеսները Բարգավաճ Հայաստանը, Հայաստանական կոնգրեսը եւ այլն յերյակի մսկազմող ուժերը մեղադրում էին իշխանություններին, որ այդ պիսով նրանք ուզում են վերարտադրվել։ Սերս Սարկիսյանը ուզում է վերարտադրվել ազգային ժողովի նախագահի կամ վարչապետի պաշտոններում։ Ցիցաղելի է, քաղաքական առումով ցիցաղելի է, եթե Սերս Սարկիսյանը ցանկանա վերարտադրվել, դրա համար, ասենք, արկայ է 140 կամ 260 կամ ուզում եմ ասեմ եղանակ բայց դնենք մի կողմ նա խենք ոչ թե դե կողմնակից ենք համանահդրական փոխհոխությունների այ մենք ասենք ա, երկար տարիներ հանդիսացել ենք դրա կողմնակիցը եւ հայտարարել ենք որ հայաստանուն պետք է հայաստանը պետք է դառնա պարլամենտական հանրապետություն Մենք շատ տարիներ ենք դրա կողմնակից եղել, շատ ենք դրա մասին խոսել։ Ես շատ դրական եմ համարում, որ այսօր դա հնարավոր է դառնում։ Ընդворում։ Դա կարող է հնարավոր դառնալ։ Ընդворում կարևորում եմ մի բան, ասում եմ հետեւյալը։ Եթե իշխանությունները գնան այս ճայնի շատ դրական է, բայց սա փաթեթ է։ Ուրեմն սա սրան պետք է գնան միաժամանակ 100%-ով համամասնական ինտերակարքի անցնելու միջոցով հակառակ պարագայում հակառակ պարագայը սա և, զուտ, ասենք, քայլ է կամ կիսաքայլ է, որը Հայաստանին ոչինչ չի տալ։ Հիմա կան նաև քաղաքական ուժեր, ընդ որում ես բਾਰੇ կամ քաղաքական ուժեր, բਾਰੇ կամ ասում եմ այն առումով, որ քաղաքական մեր հայացքները համընկնում են, ասենք դիցուկ հանրապետություն կուսակցությունը, որը գտնում է, որ այս միゃք տարածայնությունն է մեզ մոտ, որ ասենք մենք ունենք, որ Հայաստանում պետք է ուժեղ նախագահական կամ կիսանախագահական իշխանություն։ Ես կարծում եմ, որ երկու տեսակետն էլ ապրելու իրավունք ունեն։ Առաջին հերթին մի բան կարևոր է արժանա գրել, որ երբ որ դու առաջնորդվում ես ճամանադրությամբ, ինչ պեսին էլ այլ լինի, ասենք, ուրեմն դա այն կարելի է ծառայացնել հասարակությանը։ Սակայն, ասում եմ, իսկս բանը մենք եղել ենք parlamentakan, ուրեմն կառավարման զևի կոգմնակից եւ բնականաբար ասենք Ա, նորմալ են համարում այդ բան։ Հիմա ինչպես մասնակից կլինենք, թե չենք լինի ինչ աստիճանի եւ այլն կյանքը ցույց տա, թող ներկայացնեն ուրեմն համապատասխան փաթեթը, որին մենք կծանոթանանք եւ մեր տեսակետները կարտահայտենք։ Նաեւ թե parlamento-ում, ասենք, մեր կոռսենկեր Ալեքսանդր Արզումանյանը կարտահայտի մեր տեսակետը, թե նաեւ մամուլում եւ այլն ինչու՞ չէ տարբեր եղանակներով անպայման սրանք անդրադառնանք։ Շնորհակալ եմ, պարոն Զորաբյան, հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտող, այսօր այսքանը կհանդիպենք հաջորդ ճիրակի։ Բարի գիշեր։